Իսկ այս աղանդավորներից, ովքեր այսօր քարոշչություն են անում, որ լավ է սա, սրանց ես բոլորին աղանդավոր եմ կոչում։ Աղանդավորները կեղծ հովիվանուն են վերցնում իրանց վրա ու հարստահարում են միամիտ մարդկանց։ Լսի, Թուրքիան քեզ ընդունել է որպես սել, ճռացող։ Եվ դուք ներողություն եք խնդրում, շնորհակալություն եք խնդրում ադրբեջանցիքի, Շուշին հանձնվել է։ Հադրութը հանձնվել է։ Մարտերով չի վերցվել, հանձնվել է։ Եթե Օնիկ Գասպարյանին նեղացնեն, Օնիկ Գասպարյանը կխոսի այն, ինչ որ չի խոսում։ Ջալալին նեղացնեն, Ջալալը կխոսի այն, ինչ որ չի խոսում։ Գիտակցաբար մեղք են գործել ու գիտակցաբար մեղք են գործում, որը մահացում մեղքը, ներում չկա։ Անգամ Աստված չի ներում գիտակցաբար մեղք գործողին։ Իբր թե հեռախոսը դրեց ականջին, որ Ջալալի հետ խոսի, մի 20 մետր հեռացավ այն կողմը ու այդ դեպքը պատահավ, հենց թութակներում։ Մտադրություն չի էլ երբևեցի Ռուստանը պատերազմի դաշտը լքի, կա ինչ որ կա գոյնիբուտ Նիկոլի տեսնի։ Արգելված է խոսել Արցախի մասին։ Արգելված է։ Լավ բան չի լինելու։ Ամբողջ աշխարհը լավ բան չի տեսնում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք Սև Հովաշ ջոկատի հրամանատար, լեգենդար Ռուստամ Գասպարյանի եղբայր Սերոբ Գասպարյանին։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Գասպարյան, այս պահին թշնամին մի քանի ուղություններով Հայաստանի Հանրապետության սահմաններում է դիրքավորված, իսկ մյուս կողմից հայաստանյան իշխանությունները եւ հայաստանյան ցավոք սրտի հասարակության մի մեծ մասը թուրքերի հետ բարեկամության, այսպես հարաբերությունները կարգավորելու հարցն են քննարկում։ Այսպես ուր են գնալու։ Ես ուզում եմ, որ մեր հանրությունը վերհիշի կամ ընթերցի պատմությունը։ Այս նույն բանը կատարվավ 100 տարի առաջ։ Կեղծ հեղափոխություն Թուրքիայում, կեղծ իշխանափոխություն, կեղծ համերաշխություն, եւ հետո եկավ մի օր, որ այդ խաղաղության դարաշրջան այն ժամանակ էլ էին ասում խաղաղապրենք։ Եկավ մի պահ, որ նենք թշնամին, երբ որ թշնամին նենգա, ինքը խաղաղության չի գալիս։ Ես ուզում եմ մի այսօրվա դրությամբ այն ինչ որ կատարվում է խաղաղությունը քարոզվում, ասում եմ խաղաղություն հաստատենք կամ խաղաղության դարաշրջան։ Գիտեք, ամենաշատը, անկեղծ եմ ուզում ասեմ, ամենաշատը ես եմ համաձայն, որ լինի խաղաղություն, որովհետև կորցնողը գիտի խաղաղության արժեքը։ Այն ինչ որ ես եմ կործրել, ես չեմ ցանկանում, որ նորից կործնենք, բայց թշնամին նենգա, սա պիտի չմոռանանք։ Մենք լինելով քրիստոնյա, շատերիս մեջ նստած է, որ Աստված ողորմած է ու Աստված սեր է, բայց Աստված սեր լինելով հանդերձ, եթե մենք չդառնանք մեր մեղքերի համար ներում, չխնդրենք, մենք չզղջանք մեր կատարած հանցանքները, Աստված չի ներում մեզ։ Հիմա հարց, Թուրքը ներում խնդրել է, Թուրքը զղջացել է իր արածի համար։ Եթե Աստված չի ներում մեզ անգամ իր որդուն զոհելով, ո՞նց ենք կարում մենք ներենք մեկի, որ մեզանից ներում չի խնդրել։ Իսկ ասենք ենք հիմա ներում։ Այո, իսկ Աստվածաշունչը գիտեք ինչ ասում, ասում է, եթե քո եղբայրը քո դեմ մեղք կգործի ու կդառնա ասի ների ինձ ների, անգամ եղբոր մասին է խոսում, երբ որ կդառնա ու ասի ների ինձ։ Բայց ցավալին գիտեք որն է ներողություն։ Ցավալին նաեւ որ այսօր աղանդավորները Հայաստանի Հանրապետությունում վխտում են ու կեղծ քրիստոնություն են քարոզում։ Կեղծ սիրո մասին են խոսում։ Ես ուզում եմ նորից ասել, եթե մենք չզղջանք մեր մեղքերի համար, բոլորս էլ մենք շատից քչից մեղքեր գործել ենք,
Բայց երբ որ դու զղջում ես, որ դու մեղք ես գործել, ներողություն ես խնդրում, դու ներվում ես։ Բայց սա մենք չենք տեսնում այսօր։ Ամեն անգամ Ալիևը առիթը օգտագործում է իր ելույթներում Հայաստանի Հանրապետության ապրող բնակչությանը համարելով դուշման, թշնամի։ Եթե քո թշնամին քեզ համարում է, դու թշնամի ես իրեն, դու ո՞նց ես կարում ասես նա իմ բարեկամն է։ Չի կարա միակողմանի բարեկամ լինի։ Նա ուզում է քեզ ոչնչացնի, դու ասում ես դու մեր բարեկամն ես։ Ուզում ես խաղաղություն հասնես, հզորացի։ Ուզում ես խաղաղության հասնես։ Ես նաև գիտեք ինչ եմ ուզում ասեմ, ես մեկիչ ուզում եմ, որ ընկալելի խոսամ այն խափնված աղանդավորները, որ հասկանան, որ դարձի կան, որտեղ նրանք են այսօր կործանարար կարոշտություն անում։ Ով կարա ավելի շատ սիրի իր հայրենիքը, իր ժողովրդին, եթե ոչ նա, ով կյանք է կարում դնի։ Սերը կյանք դնելու մեջ է։ Սերը կյանք դնելու մեջ է։ Գիտեք, Աստված իր միածինը ուղարկեց և իր միածնի արյունով գնեց ժողովրդին։ Մենք էլ մեր հարազատների, մեր արյունով գնեցինք հայրենիքը։ Նույն պատկերն է, հասկանում եք, արյուն դնել։ Մենք ունենք արյան հեղեղում։ Հիսուս Քրիստոսը իր արյունով գնեց մեզ, մենք էլ մեր արյունով գնում ենք մեր հայրենիքը։ Վերջը արյուն է թափվել։ Բայց հիմա փաստորեն ու այսօր էլ թափվում է արյունը, հասկանում եք։ Ես նորից եմ ուզում ասեմ, ով է այն սիրողը, ով կարա ավելին սիրի, քանց նա, որ կյանք է դնում։ Չի կարա ուրիշ կերպ լինի, ամպա գորգոր հերձվածողներ, Աստվածաշունչը Պողոս Առաքյալը նմաներին հերձվածողներ ասում։ Ու մեր կոնկրետ մեր Հայաստանի Հանրապետությունում լիքը հերձվածողներ կան, ովքեր երկու նախադասություն կարդացել են, տառաճանաչ են, Աստվածաշունչ են կանխտում, իրանց հրճակում են հովիվ ու մարդկանց խաբելով հարստահարում են, զոմբիացնում են մարդկանց, մարդապաշտության են տանում։ Եթե դու կարողանում ես կյանք դնես քո հայրենիքի համար, քո ժողովրդի համար, ուրեմն քո մեջ կա մեծագույն սեր։ Հանդեպ հայրենիքի ու հանդեպ ժողովրդի։ Պարոն Գասպարյան, բայց մեր իրականության մեջ տեսնում ենք նաև անձանց, ովքեր որ կորցրել են, արյուն են տվել հայրենիքի համար, իրենց որդիներին, ամուսիններին, եղբայրներին, բայց մենք տեսնում ենք, որ լավ էլ ողջունում են այս իշխանությունների բարած քաղաքականությունը, մասնավորապես այդ Թուրքիայի հետ բարեկամություն հաստատելուն։ Ես ուզում եմ մի դեպք պատմեմ, երեկա կատարվել, ինձ մի բարեկամ զրուցում էինք այսօրվա վիճակի մասին, նա ինձ գիտեք ինչ ասաց, ինչի համար է համաձայն այսօրվա վիճակին, որ նա կարողանում է այսօր գնա հիվանդանոց ու նորմալ ընդունեն իրան։ Այսինքն իր համար մեկ է հայրենիք է կորցնում, իր համար մեկ է այսքան զոհեր տվեցինք, Թուրքը այսօր կանգնած ատամները սրած, զինվում է գիշեր ցերեկ, զենքա ձեռք բերում, զենքերա գնում հարձակվողական, ոչ թե պաշտպանողական, այլ հարցակվողական, իսկ նա ասում է, այսօր կարողանում եմ, ես իմ հարևանին տանեմ հիվանդանոց, նորմալ ընդունեն։ Այս մտածելակերպ ունեցող մարդիկ, Աստվածաշունչը տալում է, որ կենդանիների մեջ միտք չունեցող կենդանի գոյությունի դա ջորին է։ Եվ մարդկանց համեմատում է ջորու հետ, ովքեր միտք չունեն, անմիտ մարդիկ, մտածելու ընդունակություն չունեն։ Հասկանում եք, մարդը չի կարա մտածի, լավ, եթե այս մարդը, ես, իմ ամբողջ, ինչքան տղա կար մեր ազգի մեջ, մենք վերցրեցինք, պատերազմ գնացինք, հանուն ինչի, սիրելով իմ հավատը, սիրելով իմ հայրենիքը, սիրելով իմ հարևանին, իմ ժողովրդին, ես որոշեցի կյանք դնեմ։ Իսկ այս աղանդավորներից, ովքեր այսօր քարոշչություն են անում, որ լավ ասա, սրանց ես բոլորին աղանդավոր եմ կոչում։ Աղանդավորները կեղծ հովիվ անուն են վերցնում իրանց վրա ու հարստահարում են միամիտ մարդկանց։ Հիմա համեմատություն, ես ուզում եմ համեմատություն դնեմ, նա է ավելի շատ սիրում, ով պատրաստ է իր կյանքը դնել,
ինչ որ մեկի համար, սա խոսում է նաև Հիսուս Քրիստոսը։ Թե նա, ով ձեզ խապելով հրավիրում է իրանք խմբակները ու հարստարում է, քո գումարը քեզանից ստանում է, ով ավելի շատ սիրում։ Առաջինը։ Առաջինը։ Եվ այդ մարդիկ, գիտեք ինչ են անում, մեր ելույթների տակ կոմենտներ են գրում, հովիվ կոչվածները, իբր թե մենք խառնակչություն ենք անում։ Հայաստանից փախած Վոլգոգրադներում ապրած իրանց հովիվ կոչած ինչ որ չգիտեմ խմբավորում կյանքի խոսք խմբավորման հովիվները երկու նախադասություն կարդացել են ու չգիտեն ինչ Աստվածաշունչը։ Մեր նման մարդկանց, ովքեր սիրում են քրիստոնությունը, ովքեր սիրում են հայրենիքը, կոչում են խառնակիչներ։ Հասկանում եք։ Եվ այս տիպի մարդկանց ուղեղները լվալով կեղծ քրիստոնություն քարեզելով, ես նորից ուզում եմ անդրադառնամ, գիտեք, ներել, ինչ է նշանակում ներել, ներում են նրան, ով դառնում է ներողություն է խնդրում, այսօր թուրքը ներողություն չի խնդրում, ես ուզում եմ նորից, տեսեք, մեր արտգործ նախարար կոչվածը գնացել էր Թուրքիա, երբ որ նա Չավուշօղլու հետ խոսում էր, վազող տողով տակը գրված էր Արաբաթ Միրզոյան, եթե ուշադիր եք եղել, ինչ է նշանակում, եթե այսօր Արաբաթը թարգմանում ենք հայերեն, կոչվում է սել։ Ես այսօր եթե իրան ասեմ սել, ինձ դատի կտա, չէ՞, ասա ինձ անարգեց։ Լսի, Թուրքիան քեզ ընդունել է որպես սել, ճռացող։ Եվ դուք ներողություն եք խնդրում, շնորհակալություն եք խնդրում ադրբեջանցիկից, այն ադրբեջանցիկից, պատկերացնում եք, որ պահեցին հայերին, որպեսզի չկործանվեն։ Այդ որտեղ էր։ Այդ պատերազմին ես եմ եղել, այդ որտեղ դես բան տեսակ։ Որտեղ պահեցին մեզ ադրբեջանցիները։ Նման դեպք է եղե՞։ Արաբաթ Միրզոյան ընդեղ էր։ Չէ, իրանց ոչ մեկ ընդեղ չի եղել։ Եղել են, բայց բունկերներում, պարոն Գասպարյան։ Ախեր բունկերներում էլ մի քանի ժամ են եղել։ Եվ մտածելով, թե կարող է Լաչինի միջածը փակվի կամ Քարվաճառը փակվի, շուտ հետ են փախել։ Գիտեք, երբևիցե թե նախկիները գան իշխանության, թե ներկաները մնան, չի բացահայտվելու սա, որովհետև բոլորը միասին են գործը։ Այ իդեպ պարոն Գասպարյան, խոսեցինք բունկերների թեմայով, հիշում եք պատերազմից անմիջապես հետո համացանցում տեղեկատվություն շրջանառվեց, որը իդեպ չհերքվեց ոչ Սերյան Օհանյանի կողմից, ոչ էլ Արգիշտի Քյարամյանի կողմից, որ նրանք երկուսով են եղել այդ Շուշիի մատույցներում և երկուսով են այդտեղ Շուշիի օպերացիան իրականացրել, թեև Սերյան Օհանյանը ասաց, որ նա ընդամենը խորհրդատվական մակարդակով է եղել այդտեղ, հա։ Ի վերջո ձեզ համար Շուշի անկումը բացահայտված է գոնե ձեզ համար։ Այո։ Մենք Շուշին հանձնվել է։ Հադրութը հանձնվել է։ Մարտերով չի վերցվել, հանձնվել է։ Ցանկացած տարածք, գիտեք, Ջաբրայելուն մեր զորքը միջևերջ կռիվա տվե, առաջի երկու-երեք օրը թշնամին չի կարացել մոտենա։ 1000-ից 1500 ժամկետային ծառայողները կռիվ են տվե, խիզախ, միջևերջ կռիվ են տվե, ինչքանը զոհվել են, ինչքանը վիրավորվել են։ Մեր, գիտեք, ես վերջերս ես գրառում արեցի, այսօր ասի տեսնում ենք այս քաղաքականությունը, երբ որ նայում ենք այս մարդկանց քարոշչության մեքենան, իրանց գործնեությունը, ես արդեն 100%-ով համոզված եմ, որ այս պատերազմը պայմանավորված պատերազմ էր։ Համոզվում են դրանով, որտեղ այն ինչը մենք ենք տեսել, այսինքն այս երեխաները միջև վերջ կռիվ են տվել, իրանց օգնություն չի եկել։ Մենք միջև վերջ մնացինք, մեզ օգնություն չեկավ այդպես էլ։ Լավ է, մոբը, որ հավաքվում էր, իբր թե հավաքվում էր, ուր էր գնում։ Իդեպ ասում են, որ մոբի տղաներից շատերն են հենց խուճապ առաջացրել բանակում, հենց 18-20 տարեկան տղաների շրջանում, նշելով, որ ինչի համար է կռվում, մեկա հողերը հանձնված են։ Գիտեք խուճապը ինչի համար էր առաջանում, որովհետև երբ որ մոբի տղեկին հավաքում էին, ուղարկում էին,
հատուկ հետները հրամանատարներ չկար։ Իրանք չգիտեին ուր են գնում, որ տարածքում են, թշնամին որ կողմից է կրակում։ Հենց խուճապը տեղ էր արդեն։ Որտեղ կոնկրետ կազմակերպող պատերազմը վարող գոյություն չուներ։ Այսինքն դու պատկերացրեք, մի բան ասեմ։ Մենք դիրքերում կանգնած ենք։ Մեր կողքի հետ օրինակի համար կանգնածա մի ուրիշ բատալյոն, մի ուրիշ գումարտակ։ Մենք նրանց հետ չունենք նշանաբան։ Որ ասենք, մարդ ես անցնում ես մյուս դիրքը, այնտեղից հարցնեն նշանաբանը, դու ասես։ Ամբողջ ֆրոնտով մեկ չի եղել նման բան։ Սա պատերազմ էր, թե այն ժողովրդական խոսքով ասած յալան թրախի, ով ինչ ուզում անում էր։ Լավ, ով էր կանոնակարգողը։ Խի պատասխանատվության չեն ենթարկվել մինչև այսօր այդ կանոնակարգողները, պատերազմը տանուլ տվողները։ Չեն էլ ենթարկվում պատասխանատվության։ Տեոնիկ Գասպարյանը գնաց, հեռացավ ու մոռացան և հանրությունը, և իշխանությունը։ Ես այն մի տարի առաջ, տարիկես առաջ եմ այդ մասին խոսել։ Եվ այն ինչը, որ խոսել եմ, կատարվում է, ու կկատարվի։ Ինչը, որ ասել եմ, կատարվում է։ Մարդիկ իրանց ապահովագրում են, մարդիկ իրանց, գիտեք, եթե Օնիկ Գասպարյանին նեղացնեն, Օնիկ Գասպարյանը կխոսի այն, ինչ որ չի խոսում։ Ջալալին նեղացնեն, Ջալալը կխոսի այն, ինչ որ չի խոսում։ Դա չի նշանակում, որ նրանք հավասար պատասխանատվություն են գրում այդ 5000 տղամարդի արյան։ Առաջի, գիտեք ինչ, իմ համար գոյություն ունի ճշմարտություն, անկախ նրանից։ Գիտեք, Հիսուս Քրիստոսին ճշմարտություն խոսելու համար նա այսպիսի մի բան ասեց, ասեց, ինչու եք ուզում ինձ սպանեք, որ ճշմարտություն եմ խոսում դրա համար։ Երբ որ ես ճշմարտություն եմ խոսում, շատերի սրտին դուր չի գալիս։ Մենք 30 տարի ժամանակ ենք ունեցել հզորանալու, հզոր պետություն կառուցելու։ Նորից եմ ուզում ասեմ, իլուր հայերին, իլուր Հայաստանի Հանրապետության մեջ բնակվողներին, ո՞նց է լինում, բոլորը գալում են իշխանության, քաղաքապետերից, մարզպետներից, նախարարներից մինչև նախագահ հարստանում են, Հայաստանը մնում է աղքատ։ Այդ ո՞նց է լինում։ Այսինքն բոլորը 30 տարի մտածել են իրանց գերպանի մասին, կամ Աստծուն պիտի ծառայեն, կամ մամոնային, սրանք որոշեցին մամոնային ծառայել։ Ադրբեջանը գիշերցերեք, մի 20 տարի առաջ, 20-25 տարի առաջ, ինձ 18 տարեկան ադրբեջանցի նամակ գրեց, ասեց, հիմա մենք ձեր հետ չենք պատերազմի, մենք տնտեսապես կհզորանանք, մենք կունենանք շատ հզոր զենքեր, իսկ դուք կքայքայվեք, և այդ ժամանակ մենք ձեզ կհաղթենք, 18 տարեկան երիտասարդ, այդպես էլ եղավ։ Ու այսօր այդ նույն բանակում են։ Այո, ադրբեջանցի ինձ գրեց 18 տարի, 20 տարի առաջ։ Պարոն Գասպարյան, մենք չէինք մտածում, որ ի վերջո Ադրբեջանը հարձակվի և լայնամասշտաբ հարձակում կիրականացնի, թե մտածելով գնացինք այդ ճանապարով։ Մեր տեսակը, աղբորս տեսակը մտածում էր դա։ Չէին մտածում են մարդիկ, ովքեր աթոռի էին հասնում, մտածում էին, թե ինչքան կար ժամանակում, ինչքան փող կարելի աշխատել, ինչքան գումար կարելի աշխատել կար ժամանակում, միգուցե վաղինց գործից կարզատեն, այսօր ինչքան կարամ թալանեմ։ Էս է եղել մեր իրականությունը 30 տարի, այսօր էլ է տենց։ Այսօր էլ է տենց։ Այսինքն հայ ազգը չի կարողանում որևէ դասը։ Ոչ, որովհետև հայ ազգի մեջ, նորից եմ ուզում ասեմ, գտնվեցին կեղծ քրիստոնյաներ, աղանդավորներ, կեղծ քրիստոնություն բերեցին Հայաստանի մեջ, և հիմա Հայաստանը ինքը չգիտի, ինքը ինչ կրոնի է պատկանում։ Ես շատ եմ մանեկը, դա տարբեր տեղեր, աշխարհով մեկ մանը մեկ է, մենք անգամ հավատք չունենք, մուսուլմանը ինքը պատերազմ մտնելուց առաջ, ինքը ամեն ինչից առաջ իր աղոթքն է անում, բայց այսօր եթե հիմա ես գնամ կայնեմ փողոցում հրապարակի մեջտեղ աղոթք անեմ, բոլորը կծիծաղեն իմ վրա։ Բոլորը կծիծաղեն։ Բայց երբ որ կուրկ սարքեմ ու կուրկի երկրպագեմ, կգան իմ հետ կերկրպագեն։
Ես ա մեր իրականություն։ Այսինքն ապրում ենք կեղծ արժեքների բարձրացման վրա։ Այո, ապրում ենք կեղծ արժեքների վրա, միշտ մեզ խաբել են կեղծ աղանդավորները, միշտ մեզ կեղծ քրիստոնություն են հրամցնել, որ դու ոչխար ես, քեզ որ մորթում են, դու պետք է ձենչանես, քեզ որ սպանում են, դու պետք է ասես, արեք, երեխաներիս էլ սպանեք։ Սա կեղծ է։ Բայց հստակ գիտենք, որ Աստված սեր լինելով հանդերձ, միչև չդառնաս, ներողություն չխնդրես, նա քեզ չի ների։ Իսկ մենք ինչ ենք անում հիմա։ Առանց ներողություն խնդրելու, անգամ ոչ թե զղջում են ու ներողություն չեն խնդրում, այլ հերքում են իրենց կատարած հանցագործությունները, մեր թշնամիները։ Հերքում են, չի եղել այդ վերահսկողություն։ Եթե այսպես շարունակվի, պարոն Գասպարյան, ի վերջո կարող է մի օր արթնանանք եւ հասկանանք, որ ապրում ենք ոչ թե Հայաստանում, այլ Էրմենիստանում։ Իսկ Էրմենիստանում ապրելը կարճ կտևի, կբնաջնջվենք մենք, եթե այսպես շարունակվի։ Բայց ելք տեսնում ենք, պարոն Գասպարյան, հաշվի առնելով այն իրականությունը, որի մեջ ապրում ենք հենց այս պահին։ Այո, կա ելք, եւ այդ ելքը մեր կառավարման մոդելը պետք է փոխվի։ Կառավարման մոդելը պետք է փոխվի։ Մենք ունեցել ենք աշխարհաժողով կառավարման մոդել եւ շատ լավ արդյունք է տվել։ Այսօր Իրանի հանրապետությունը նայեք, նախագահ բաներ կա, որ ինքը միանձնա չի կարող որոշում կայացնել։ Ինչի՞ պետք է մեր երկրի խոսքի վարչապետը, անկախ նրանից ով է, այսօրվան է, թե նախկին է, թե ապագան պետք լինի, ինքը հրաման տա զորքերը հետ քաշեք, այս տարածքը մեզ պետք չի։ Ո՞վ է միանձնյա որոշում կայացնողը։ Կառավարման մոդել պետք է փոխվի, որ Սերոբ Գասպարյանը չգա նստի նախարար ու իր ուշքու միտքը լինի թալանել, որ Սերոբ Գասպարյանի վրա հսկողներ կան։ Իսկ այսօր ո՞վ է հսկում։ Չկա հսկող։ Պարոն Գասպարյան, դուք ձեր զրույցի ընթացքում նշեցիք անդրադարձակ Ջաբրայելին, որ Ջաբրայելում առաջին 3 օրը տղաները անհավասար մարտերի էին մասնակցում եւ կարողանում էին առաջխաղացում ունենալ։ Անգամ հետ գրավեցին մի քանի դիրքեր։ Ինչ եղավ հետո, որովհետեւ Ջաբրայելի անկումը եւս շատերը նշում են, որ Ջաբրայելը առաջինը անկավ, հենց առաջին 2 օրը անկավ Ջաբրայելը, որից հետո թշնամին այսպես անհողոր դարձավ։ Ջաբրայելում առաջի օրը գրավվել էր թշնամու կողմից մի քանի դիրք, մեր տղաները առյուծաբար կռվելով հետ վերցրեցին անգամ եւ կանգնեցրին թշնամու առաջխաղացումը 18-20 տարեկան։ Այո, այո, ժամկետային հերոսները, որ այսօր այդ հերոսներին արդեն մոռացության են տվել, ոչ ոք չի խոսում անհայտ կորածների մասին, ոչ ոք չի խոսում գերիների մասին, բոլորը արդեն всё, վերջացավ, ամեն ինչ մոռացավ։ Այսօր բոլորը գոչում են, չգիտեմ, բոլորը չէ, այլ մարդիկ բարեկամության մասին են խոսում։ Այն կողմից ասում են դուշման, այս կողմից ասում են բարեկամ։ Հիմա տեսեք, այսինքն 1500 հոգանոց գունդը պահեց։ Բայց ինչ կատարվա, 800 հոգի վիրավորվան, 300 հոգի զոհվան։ Անդեղ տակը 400 հոգին էլ 25 կիլոմետր տարածք չէր կարա պահեր։ Այսինքն ըստ դա եղավ պատճառը, որը հետ քաշվան։ Ըստ էության Ջաբրայելն էլ հանձնեցին։ Ինչ մասն, ամբողջը։ Պարոն Գասպարյան, իդեպ հերոսների մասին այսօր այդ հերոսի կոչումը եւս կարծես թե արժե զրկվել է, որովհետեւ մենք տեսնում ենք, որ իրական հերոսները, ովքեր իրականում մարտի դաշտում արել են հնարավորն ու անհնարը հայրենիքի համար, մի տեսակ անտեսված են, անգամ չենք էլ իմանում ովքեր են նրանք, եթե կենցաղային մակարդակում մենք խոսում ենք, լսում ենք ու հարցնում ենք, իսկ քեզ որևէ կերպ արժևորել են, իրենք չեն ուզում խոսել դրա մասին, անգամ չեն ուզում հանրայնացնել, հա։ Եվ այս առումով նաև հետաքրքիր է ձեր դիտարկումը որպես լեգենդար հրամանատարի եղբայր, արդյոք այսօր հերոսի կոչումը այն կոչումն է, որը ստացել են ժամանակին իրական հերոսները։ Հերոսի կոչումը մարտական խաչի կոչումները արժե զգացին այս իշխանությունները 2-3 տարի առաջ, երբ որ ընդամենը մի դիրք
գրավել ասեմ, թե ուղղակի թուրքերը այնտեղ չէին, իրանք հելան նստան այդ դիրքը։ Նկատի ունեք Խուլիսյան դեպքերը։ Այո, 70 հոգի ստացավ մարտական խաչ, ես այդ մարտկանց մասին չեմ ուզում վատ բան ասեմ կամ լավն ասեմ, մարդիկ հերոս ստացան։ Այդ մասին Լուսահոգի եղբայրս խոսեց այն ժամանակ։ Այդ վաղը սկսեց արժե զրկվել արդեն։ Այսինքն, ես տեսել եմ ազգային հերոսի կոչում ստացան այդ ընթացքում։ Այո, մարդը 4 տարի պատերազմը վարե, տարածքներ հաղթելով, ազատագրելով, մարտական խաչի չի արժանացել։ Իսկ դու դադարք պոստին էլ ու նստում ես, ազգային հերոս ես ստանում։ Սա արդեն արժե զրկում։ Ես ես պատերազմից հետո շատերին եմ տեսել, արցախյան առաջի աստիճան, երկրորդ աստիճան, Հայաստանի առաջի աստիճան, երկրորդ աստիճան մարտական խաչեր, որոնք ընդամենը մի օր են գտնվել սահմանում, ընդամենը փախուստի են դիմել սահմանից, սա արդեն արժե զրկում է, սա պատմություն կեղծել է, պատմություն են, դրա համար երբ որ շատ հարցերի շուրջ մենք ոչ թե վիճաբանություն, այլ նստած պատմությունից ենք խոսում, ես ասում եմ, ես չեմ հավատում արդեն պատմությանը, որովհետև այսօր մեր աչքի առաջ պատմություն է կեղծվում, 100 տարի հետո մեր սերունդները ասելու են, տեսեք, ես ինչ մարդը ազգային հերոս է եղել, բայց մենք գիտենք, որ ինքը հերոս չի, վախկոտ փախած մարդ է, դրա համար էլ ես արդեն սկսել եմ կասկածել պատմության վրա, միգուցե այն ժամանակ էլ է, այո, նախկինը միգուցե կեղծվել է, որտեղ այսօր մենք տեսնում ենք, որ պատմությունը կեղծվում։ Իդեպ, պարոն Գասպարյան, մենք մինչև 44-օրյա պատերազմը, անգամ 40-օրյա պատերազմի ընթացքում մենք միշտ հպարտացել ենք մեր օրյա, այսօր մեր կողքին ապրող լեգենդար հրամանատարներ, լեգենդար զինվորականներ, իսկ որտեղ էին այդ լեգենդար զինվորականները 44-օրյա և 40-օրյա պատերազմի ընթացքում, անդրադառնանք մասնավորապես 44-օրյա պատերազմի ընթացքում, որտեղ էին, դուք տեսել եք, դուք եղել եք մարտի դաշտում, եղել եք ամենաթեժ կետերում, տեսել եք այնտեղ այն լեգենդար հրամանատարներին, որոնք որ այսօր իրենց շատ հպարտ համարում են լեգենդար հրամանատարներ և շարունակում են իբրև թե հայրենիքի մասին մտահոգվել։ Գիտեք, ես իրանք չունեմ մարդկանցից վիրավորվելու, բայց որոշ տեղ մարդ ենք, մարմնի մեջ ենք, լիքը սուտի լեգենդար հրամանատարներ կային, աղբորս, երբ որ դեռ չէր զոհվել, մտերմություն էին անում, են կարգի, որ իբր թե եղբայրներ են, բայց անգամ գերեզմանը չայցելեցին այդ վախկոտները, դրանք լենգետներ չեն, դրանք սուտի մարդիկ են, որոնք 20-25 կիլոմետր ֆրոնտից հեռու թաքնվեցին ու շատ զինվորների, քաջարի մարդիկների լեգենդները վերագրելով իրանց, այսօր նորից կարում են ամպագորգոր բաներ խոսան, քարանձավների մեջ, կիսակառույց շենքերի մեջ թաքնված, խոսում են ազգասիրությունից, հայրենասիրությունից, այո, բարձր արժեքներից, այո, 90-ականերին, ներողություն, 90-ականերին այդ տղաները իրենց ցույց տվեցին, երևի այն ժամանակ երիտասարդ էին, ուժները տեղն էր, ծերացան ու նաև վախկոտ դարձան։ Այդ մասին ճիշտ ասած, երևի տարիքես առաջ Գևորգյան Ռուբիկը խոսեց, դա վերցրեք որպես իրականություն։ Հիմա գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունը բաժանվել է հազարավոր մասերի, թիմ, այսպես։ Հիմա եթե մենք խոսում ենք, որ սենց բանը կատարվել, այս մեկի թիմը սկսում է ինձ հայուել, իմ թիմը նրան հայուել, նրա թիմը նրան հայուել։ Հիմա մեր հաղորդման տակ էլ հաստատ հայուել։ Գիտեք, մի քանի անգամ եղել է, որ հայույանք են գրել, գտել ենք ովա,
Բայց իրականում չեն կարողացել նայելով։ Գտել են կովա ուռիպես դողալով ներերություն են խնդրել։ Ուռիպես։ Անգամ ոչինչ չեմ ասա, հայացքով նայեր եմ դեմքերին։ Ուռենին քամուց ո՞նց է դողում։ Այդ կարգի։ Տղամարդը ես իմ կյանքի մեջ կոմենտ գրած չկամ։ Ես ինձ համարում եմ տղամարդ։ Եթե բան ունեմ ասելու, կգնամ ու կասեմ։ Եթե բան ունեմ ասելու, կասեմ մարդուն, կոմենտ չեմ գրի։ Ես կին չեմ։ Ես անգամ տեսել եմ մարդու գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, մարդը ելույթ է ունենում։ Տակը մեկը կոմենտ է գրում. Այ անգրագետ, ինչ ես խոսում։ Այդ գրողին ես ճանաչում եմ։ Ու իրական անգրագետը։ Իրական անգրագետը պրոֆեսորին գրում է անգրագետ, ինչ ես խոսում։ Պատկերացնում եք, ասենք մարդը այնքան կարա անմիտ լինի, որ ինձ գրա, այդքան խոսալու տեղը գնա սահման։ Որին տղաները այսօր հենց հիմա սահմանում են։ Հենց հիմա։ Ու մի տեղ չէ, երկու տեղ։ Նկատի ունեք այն հատվածներում, որտեղ որ թշնամին ճեղկել է ու այսօր դիրքավորված է։ Թող նոյեմբերի 16-ը անցած։ Ով կանգնեցրեց թշնամին։ Դա թող մյատ ուսումնասիրեն, իմանան, հասկանան։ Իդեպ նոյեմբերի 16-ին էլ գերիներ ունեցանք, ասացին, որ այդ գերիների հարցը պետք է քննվի, հասկացվի, որ իրենք հանձնվել են, թե իրականում գերի են ընկել։ Հետաքրքիր է այդ առումով նաև ձեր դիտարկումը, ձեր գնահատականը։ Ուրեմն այն կադրեր, երբ որ հայտնվեցին համացանցում, որ մեր երեխաները Իշխանասարում դիրքերից ելան ու դաժե մեկ անգամ ծունկի եկավ, թուրքը ասեց ոտիկայինը, իրոք այդ երեխան վատացել էր։ Այդ երեխան իրան վատ էր զգացել, անկախ իրանից էր ծունկի եկել։ 10 հոգի էին այդտեղ։ Այդ 10 հոգուն մեր տղաները հետ բերեցին հենց այդ օրը։ Հետ բերեցին 40 միավոր թուրքերի տարած զինտեխնիկան, հետ բերեցին մեքենաներ, չեմ ուզում շատ բան ասեմ, ինչ է արվել, ինչ չի արվել, որովհետև անգամ այդ առիթով են քրեական գործարություն, թե հիմա քննվում է այդ գործը, թե այդտեղ ինչ է կատարվել, ինչ չի կատարվել։ Նաև այն երիտասարդին, որ գերի էին տարի հետո բերեցին, ուզում էին դատեին, հետո թողեցին։ Գիտեք ինչ կռիվ է տվել այդ երիտասարդը։ Շատ ուժեղ, ինքը հերոս է։ Օգնեիք, գերի չտանեին։ Ո՞վ օգնեց։ Իսկ այդ մասին իշխանությունները գոնե բարձրաձայնեցին այն աջակցության համար, որը տրվել է ձեր ճոկատի կողմից այդ ընթացքում։ Այդ մասին նրանք խոսեց Պավլիկ Մանուկյանը։ Բայց դուք այսօր էլ պատրաստ եք գնալ նորից նույնը։ Մենք ընդդեմ ենք։ Մենք ընդդեմ ենք, մենք սիրում ենք մեր հայրենիքը։ Ես սիրում եմ իմ հայրենիքը, ես մի քիչ առաջ։ Ինչպես որ պարոն Գասպարյանն է։ Այո, ես Իրանից դաստիարակվել եմ, մենք մեր տատերից ենք դաստիարակվել։ Ես մի քիչ առաջ ձեզ պատմեցի իմ 3 տարեկան թոռի մասին։ Ինքը ամբողջ իր խաղալիքները ավտոմատ են, պիստոլետ, ամբողջ օրը ինքը խոսում է, ես Սև Հովազը, ես հրամանատարը, իմ թշնամին թուրքն է, իմ պապի Ռուստամին սպանելա, իմ հոպար Ռաֆուրին սպանելա, իմ 3 տարեկան թոռնիկը։ Նա դաստիարակվում է հայրենասիրությամբ, բայց իրիկուն իր համար առաջի տեղը աղոթքն է։ Պապի, աղոթ ենք։ Պարոն Գասպարյան, իդեպ Լուսահակի պարոն Գասպարյանի
սպանությունը այդպես էլ մնաց առեղծված, համացանցում նաև եղան լուրեր, որ այդ օրը պարոն Գասպարյանը ուզում էր վերադառնալ Հայաստան և մտներ անձամբ Նիկոլ Փաշինյանի մոտ, դուք այդ տեղեկատվությունը ինչքանով է իրականության համապատասխան։ Դա իրականությանը չի համապատասխանում։ Ինքը ընդամենը այդ օրը պահանջում էր այդ տարածքի կամանդուշուտ, սենց ասեմ, որ անհապաղ մեզ օգնություն բերի, որտեղ մենք ընդամենը 120 հոգինք մնացել, մեր դիմացը, թուրքերը, միջևատանները զինված բոլոր տեխնիկաներով Հադրութից հարձակում էին սկսում մեր վրա 3000 հոգի, իսկ մեզ օգնություն չէր գալիս։ Ու ինչ էր պատասխանել այդ տվյալ հրամանատարը։ Հեսա կգան, մեր ժամ հետո կգան, 10 ժամ հետո կգան, 5 րոպե հետո կգան, ու տենց էլ ոչ ոք չէր գալիս։ Իսկ այդ պահին իբր թե հեռախոսը դրեց ականջին, որ Ջալալի հետ խոսի, մի 20 մետր հեռացավ այն կողմը, ու այդ դեպքը պատահավ, հենց թութակներում։ Մտադրություն չի էլ է, երբևեցի Ռուստանը պատերազմի դաշտ լքի, կա ինչ-որ կակոյնի բուծ Նիկոլի տեսնի։ Ի վերջո, բայց այդ առեղծվածը ձեզ համար, ես պարբերաբար այդ մասի խոսում եմ, գուցե հիմա մեզ հետևողները մտածեն, որ կրկին անցյալ անգամ մեր հաղորդման շրջանակում ևս այդ հարցը տվեցի, բայց այնուամենայնիվ սա ևս շատ կարևոր հարց է։ Ի վերջո, երբ կբացահայտվի պարոն Գասպարյանի առեղծվածը, պարոն Գասպարյանի և նրա որդու առեղծվածային այսպես սպանությունը։ Եվ ինչ կապ կարող են ունենալ այդ սպանության հետ այն դավաճանական այսպես խմբավորումը, որը կարծես թե ԱԱԾ-ի կողմից բացահայտվել էր, ինչքանով էին այդ դավաճանները իրական դավաճանները և ինչ կապ կարող են ունենալ նրանք պարոն Գասպարյանի մահկանց։ Եթե թշնամին քեզանից 5 մետր հեռավորության վրա է, նա քո դիրքերն էլ է տեսնում, տեսնում է քանի հոգի եք, տեսնում է ինձ ձենքերով եք կանգնած, իրան պետք չի, որ $300 կամ $400 վճարի, որ դու իրան ասես, ինքը տեսնում է դա, իրան ինչ պետք է, ինքը տեսնում է։ Ուղղակի այդ բաները, որ ես տեսա, ինձ թվաց, թե բոլորին գրե տվել էին ձեռները, իրանք պատմություն էին պատմում, ինձ այդպես թվաց։ Հնարավոր է, որ ինչ-որ սութի-մութի տենց բաներ, բայց իրական դավաճաններ գոյություն ունեն, իրական պայմանավորվածություններ գոյություն ունեն, այսինքն իմ համար, գիտեք, այն ժամանակ այդ տարածքները գրավվել էր առևտրի համար, այսինքն Ղարաբաղի անկախությունը ճանաչելու, տարածքները հետ տալու, այն որը որ մերը չէր, այսպես ասենք, դա միտումն է, որ 90-ականներին գրավվել էր, որ առիթ դառնար Ղարաբաղի անկախության ճանաչման կամ ինքնորոշման բանակցության առիթը դա պիտի լիներ, բայց ես վարչապետի աթոռը զբաղեցնողը մի օր մի բան ասեց, ասեց, եթե ես դա տայի, ինձ կասեիք դավաճան, այսինքն եթե հիմա էլ են ասում, եթե քեզ չասեին դավաճան, դու պատրաստ եղար 5000 հոգու գլուխ ուտել, ինչ է նշանակում սա, մենք քնած ենք ուղղակի, գիտեք մեկ-մեկ ոնց որ երկաթե վարագուրը աչքերիս վրայից բացվի ու ես տեսնում եմ, թե ինչ եմ կորցրել, ես խելագարվում եմ, մարդիկ չեն հասկանում ինչ են կորցրել ու ինչ են կորցնում հիմա, ոնց որ թմրության մեջ լինենք, ինչ ենք կորցնում հիմա, ինչ ենք կորցնելու վաղը, անտարբերությունը լիակատար ամենամեծ հանցագործությունն է դա, ճիշտ է, բոլորս էլ չկա, արդար մարդ չկա, բոլորս էլ մենք մեր չափով մեղքեր ունեցել ենք, բոլորս էլ մեղավոր ենք այս ամեն ինչի համար, բայց վերջը մի պահ կա, որ պիտի կանգնես ու ասես, լավ ես, ինչ եմ անում, դարձիկ ես այն ճանապարհից, որը որ ճիշտ չի եղել, կան մահացու մեղքեր, գիտեք, Աստվածաշունչն էլ է խոսում այդ մասին, մահացու մեղք գոյություն ունի, որը որ չի ներվում, գիտակցաբար մեղք գործելը, հիմա այս մարդիկ գիտակցաբար մեղք են գործում, երբ որ դու հասկանում ես, ան գիտակցաբար մեղք ես գործում ու հասկանում ես, դառնում ու ասում ես, լավ, ես ինչ եմ անում, կամ ասենք, երբ որ
դադարանում մեղադրյալին ասում են դու քեզ մեղավոր ճանաչում ես, զղջում ես, ասում հա մի քիչ մեղմացնում են, չէ՞ վճիռը։ Բայց երբ որ ասում չէ, լավ եմ արել, ինչ որ արել ճիշտ եմ արել, նրան միջև վերջ դադախազը կարդում է, ինչ կան որ հասնում է պատալուկը։ Հիմա այս մարդիկ գիտակցաբար մեղք են գործել ու գիտակցաբար մեղք են գործում, որը մահացում մեղքը, ներում չկա։ Անգամ Աստված չի ներում գիտակցաբար մեղք գործողին։ Գրված է Աստվածաշնչում, որ գիտակցաբար մեղք գործելը չի ներվում։ Հիմա սա գիտակցաբարը թե չէ այս մարդկանց արածը։ 30 տարի գիտակցաբար թալանեցին Հայաստանը ու վերջում էլ բոլորիս սպանեցին։ Ծրագրավորված։ Էդ ո՞նց է լավ։ Ընդդիմությունը դառավ իշխանություն, իշխանությունը ընդդիմություն։ Ո՞նց է լինում։ Իդեպ դավաճանների մասին խոսեցինք, պարոն Գասպարյան, խորհրդարանական ընդդիմությունը դահլիճում եթերների ընթացքում, կամերաների ընթացքում խոսում են դավաճանով են դիմում Նիկոլ Փաշինյանին, բայց նիստերի դահլիճից դուրս նրանք իրար հետ շատ լավ էլ ճանուճիկյար են։ Իմ համար ես եմ ընդդիմությունը, չկա այստեղ ընդդիմություն, չեմ տեսնում։ Այնտեղ մի երկու հոգու միամտաբար ընկել են այդ թիմի մեջ, ներ երկու հոգուն հանես, այնտեղ բոլորը միասին են, բոլորը։ Բայց միամտաբար ընկնելն էլ է, չէ՞ մեղք։ Ոչ գիտակցաբար, դա ներվում է, գիտակցաբար մեղքը չի ներվում։ Բայց արդյոք հիմա դա չեն հասկանում, որ այլևս արդեն գիտակցաբար ընկնելու մեջ են։ Դե կամաց-կամաց իրենց հետ են պահում։ Լավ, պարոն Գասպարյան, ամփոփելով մեր զրույցը, դուք նշեցիք, որ Սև Հովաս ջոկատի տղաները այսօր էլ հսկում են մեր սահմանները, այսօր ինչ վտանգներ, թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում, ինչպես միշտ, այսօր ինչ վտանգներ եք տեսնում, հա, լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգը որքանով է ռեալ, որովհետև մենք տեսնում ենք տարբեր բանախոսներ, տարբեր հաղորդումների ընթացքում նշում են, որ առաջիկայում Ադրբեջանը պատրաստում է լայնամասշտաբ ռազմական գործողությունների, ինչքանով է այդ վտանգը ռեալ, քանի որ դուք հենց իրավիճակին առաջին ձեռքից եք, այսպես ասած, տիրապետում։ Ես մի բան կասեմ, թշնամին նենգ է ու դավադիր, նրանցից ամեն ինչ սպասելի է, բայց մեր իշխանությունները դա չեն հասկանում։ Եթե մենք դա հասկանայինք, մենք ունեինք արդեն համարյա 2 տարի ժամանակ այն գումարները, որ իզուր տեղը վատնում են, պարգևա վճարներ, չգիտեմ ես իմ ինչեր, ինչ միջոցառումներ, անտեղի բանի համասեռամոլների հովանավորել, չգիտեմ միասեռականերին ինչեր անել, այդ գումարներով մենք կարայինք մեր բանակը հզորացնենք։ Միայն ու միայն հերիքեր պարգևա վճարները, որ անգամ պատերազմի թեժ ժամանակ մարդիկ իրենց պարգևա վճարից չէր հաշվում։ Դա հերիք էր, որ մեր բանակը զիններ ժամանակակից զենքերով։ Թող էլի խաղաղություն ուներ, թող էլի օրակարգը խաղաղություն, բայց դու զորացի։ Նորից եմ ասում, ամենաշատը ես եմ կողմ խաղաղության։ Բայց դա կեղծ է, որովհետև մեր թշնամին նենգ է և նա ձգտում է ոչնչացնել հայի գենը։ Ու հիմա նպաստավոր պայմաններ ենք ստեղծում, որպեսի։ Մենք ենք։ Իսկ Արցախի ճակատագիրը, պարոն Գասպարյան, արդեն իշխանական պատգամավորների մակարդակով տեսնում ենք ելույթներ, որտեղ որ նրանք ակնհայտ, այլևս իշխանական պատգամավորներին արգելված է խոսել Արցախի մասին։ Արգելված է։ Մի քանիսը խոսեցին ու արգելվեց։ Արգելված է Արցախ հասկացողություն, Արցախի անկախություն։ Նկատի ունեի, բան։ Չեն խոսում այդ մասին, չէ՞։ Չէ, նկատի ունեի, որ Ադրբեջանի կազմում Արցախը քննարկելու հետ կապված արդեն անթաքույս նրանք խոսում են։ Արցախը երբեք, եթե անգամ այս մարդիկ, եթե անգամ աստղ դառնան երկրամկամար, թռչեն, Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Չի լինելու։
Իսկ սահմանազատման սահմանագծման արդյունքում որտեղ է մնալու Արցախը։ Վստահ եք։ Վստահ եմ։ Այսինքն լավատես լինենք, պարոն Գասպարյան։ Լավ բան չի լինելու։ Ամբողջ աշխարհը լավ բան չի տեսնում։ Մոլորակը գնում է կամաց-կամաց, կործանման։ Այսինքն գլոբալ խնդիրների նկատի ունենք։ Անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի եղել Արցախ ու չի էլ լինի։ Անգամ նորից եմ ասում, եթե այս մարդիկ իրենց ամբողջ ռեսուրսները ծախսեն, որպեսզի Արցախը սարքեն ադրբեջանական, չեն հասցնի, չեն կարա։ Այսինքն կարելի է ենթադրել ձեր խոսքից, պարոն Գասպարյան, որ նաև Հայաստանը չի դառնա Արմենիստան։ Չի դառնա։ Եթե Հայաստանը կործանվես, դա կլինի մոլորակի կործանում։ Սա իմացեք։ Երբեք քարտեզի վրայից Հայաստան չի ջնջվել։ Աշխարհի ստեղծումից մինչև այսօր։ Երբ չի լինի քարտեզի վրա Հայաստան, ինչպես Պուտինը հիշում եք, ասեց, եթե չլինի Ռուսաստան, աշխարհը չի լինի։ Ես էլ հիմա ասում եմ, եթե չլինի Հայաստան, աշխարհ չի լինելու։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Գասպարյան, այսքան բովանդակ և բազմաբնույթ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։